Ես թվումավոր բոլորն էլ լավ կեղնեն, ես լավ ատեսեմ, սենց երտասարդություն ոնց որ դուք եք, որ ունենք, ուրեմ մեր գործը լավ կլինի, լավն եք, ապրեք դուք, մեր հույսը ձեզ որա է, ինչ ասիք, հետա։ Հայկ Մարությանը խոսք էր տվել, որ մետրոյի նոր կայարան է կառուցելու, մոտ 500 հազարած ծառ է տնկելու։ Ոչ իր հետ, թող անի, թող ստացվի, դժվար է, հեշտ չի, ես գիտեմ, դժվար է, բայց եթե անի, լավ կեղնի, որ խոսքը տվել, հավատանք, որ կլինի։ Իսկ ինչ է կարծում, որ վարչական շրջան ամենաշատը մետրոյի կայարանի կարիք ունի։ Դե հիմա վաղուց է ուզում են այդ բանը, աջապնյակը սարքեն, քանի անգամ փող ուղարկեցին, կերան սաղ փողերը, հիմա հույս ունենանք, որ լավ կլինի, այլ այդպես կաշառակերություն չի լինի, խաբեբայություն չի լինի։ Նախնական ծրագրից տեղյակ եք, իր նախընտրական ծրագրից ինչ էր խոստանում ու ինչ էր պատրաստվում անել։ Չէ, ճիշտ ասած տեղյակ չեմ, բայց վստահում եմ ներքին ձայնով։ Իսկ որ մտադիր էին մետրոյի կայարան կառուցել, ինչ եք մտածում, որտեղ ավելի հարմար։ Կարծում եմ այս մի քիչ վերև Քանաքեռ Զեյթուն այդ կողմերում ավելի հարմար է, քան որ տրանսպորտի խնդիր կա հատկապես Քանաքեռի հատվածում։ Եթե այդ կողմերում կլինի ավելի լավ, ժամանակին խոսակցություն կար, որ դեպի Երազ գործարանի կողմերը պետք է նման կայան լիներ, բայց դեռ ոչինչ չկա։ Այո, ես հավատում եմ նրան, հավատում եմ նրա գաղափարներին։ Ես ինքս մասնակցել եմ ընտրություններին, նախագահ եմ եղել, թափանցիկ արդար ընտրություններ, մարդիկ հենց իրեն են ընտրել և իր կերպարի մեջ միգուցե և տեսնում են քաղաքի մոտալու տապագան։ Իսկ ինչ եք մտածում, որ վարչական շրջանում է նպատակահարմար մետրոյի կայարան կառուցել։ Անկեղծ չեմ կարող ասել, բայց երևի ծայրամասերում, որտեղ որ չկա։ Իսկ որ խոստացել է 500 հազարած ծառ տնկել, Երևանը այդքան ջրային ռեսուրս ունի, որ ջրով ապահովի այդ ծառերը։ Ես իրազեկ չեմ, բայց գիտեմ, որ Երևանը եւ ընդհանրապես Հայաստանը ջրային ռեսուրսներ շատ ունի, ոչ թե ունի, այլ շատ ունի։ Եվ ինձ թվում է, որ մարդիկ համապատասխան մարմինները կկարողանան անել այդ գործը իր գլխավորությամբ։ Ես հավատում եմ դրան։ Ես հավատում եմ մեր նոր Հայաստանին, որտև տեսնում եմ, որ նոր փոփոխություններ կան։ Եվ հուսով եմ, որպես ուսուցիչ, որպես մանկավար, հուսով եմ, որ մեր երեխաները, մեր ապագա սերունդը կապրի ազատ, անկախ Հայաստանում, որով վերջին տարիներին մենք չենք ապրել։